Առաջին անգամ Մատենադարանից պատվիրակություն մեկնեց Իրանի Իսլամական Հանրապետություն։ Մատենադարանի տնօրենը Իրան կատարած այցը համարում է ժամանակին, պահը հասունացել էր նոր գիտակցումով։ Հարևան երկրի ամենախոշոր ձեռագրական կենտրոնում առաջին անգամ կուսումնասիրվեն հայկական ձեռագրերը։ Այնտեղի հավաքածուն ընդգրկում է շուրջ 85,000 ձեռագիր տարբեր լեզուներով։ Այնտեղ մենք ցուցադրված մի քանի ձեռագրեր տեսանք հայերեն, և մեր տեղեկություններով պահոցներում դարձյալ կան հայերեն ձեռագրեր։ Նախնական պայմանավորվածություն ունենք, որ առաջին անգամ այդ ձեռագրերը կուսումնասիրվեն։ Հայերեն 5 ձեռագիր Մատյան Թեհրանի ազգային գրադարանում։ Իրանական կողմը արժեքավոր հավաքածուները կտրամադրի ուսումնասիրությունների համար։ Բացվում են նոր հորիզոն իրանագետների, հայագետների համար համատեղ իրականացնելու միջգիտակարգային գործունեություն։ Մատենադարանը պատասխանատու է ոչ միայն իր պահոցներում պահվող գրավոր ժառանգության համար, այլև առհասարակ աշխարհասփյուռ մեր ձեռագրական հավաքածուների համար, և տարբեր երկրներում մեր վերականգնողների մասնագիտական կատարելագործումը ուղղակի մեր քաղաքական առաջնահերթությունն է։ Հայ-իրանական կապերը փաստող շատ ձեռագրեր Մատենադարանում սպասում է հետազոտողներին։ Դրանցով հետաքրքրված են իրանական հրատարակչությունները։ Այստեղ են Շահնամեի ուշագրավ ձեռագիրը, Ղուրաններ, Հրովարտակներ, որոնք ուսումնասիրվել, հրատարակվել են։ Իրանական կողմը գիտակցում է այս մեծ արժեքների կարևորությունը և պատրաստակամ է հետագայում իրականացնելու համատեղ տպագրություններ։ Հայաստանում ունենք նախկինում գրառված Ռուստամ Զալ հայ-իրանական էպոսի տարբերակներ, 21 թվականին մի այդպիսի ժողովածու լույս ընծայվեց, և մտածում ենք, որ սա էլ կարող է իրենց հետաքրքրել, որովհետև պարսկական մշակույթի գոհարը Շահնամեն է, իսկ Ռուստամ Զալը Շահնամեի այսպես հայկական տարբերակներն իհարկե տեխնարկություններ և առանձնահատկություններ կան, այս առաջարկը նույնպես մեծ հետաքրքրությամբ ընդունվեց։ Առաջարկ է եղել մեր իրանագետները վերապատրաստվեն այնտեղ։ Նոր տեխնոլոգիաները ամենուր են, բայց այս դեպքում կարևոր է տիրապետել հարևան երկրի առանձնահատկությունները։ Մատենադարանի ամենահին փաստաթուղթը պարսկերեն է 14-րդ դարի, նաև հարյուրավոր պատմական փաստաթղթեր, որոնք պահվում են Մատենադարանի կաթողիկոսական դիվանում։ Այս բոլորի արդյունքում կծնվեն այդպես համատեղ հոդվածներ, գիտական աշխատություններ, որով հետև եթե մեզ արդեն տրամադրվել է երկու ձեռագիր հայերեն, պարսկերեն այդպես բարբարային, կարծես թե ինչ-որ աշխատություն, իրենք արդեն պարսկերենի մասով արդեն արել են հետազոտություններ և մեր տրամադրության տակ է։ Եվ մեզնից պահանջում է հայերենը և զուգահեռ տանել այդ երկուսի փոխ ազդեցություն այդ բարերի։ Իրանի ազգային գրադարանում և արխիվում կբացվի հայկական անկյուն։ Մատենադարանը հիմա պատրաստում է գրականության ցանկ, որոնք կցուցադրվեն հայկական անկյունում համալրելով Թեհրանի ազգային գրադարանի պահոցները։ Հանդիպում ենք ունեցել իրանագիտական խոշոր մի հիմնադրամի ղեկավարության հետ, որոնք Հայաստանի հետ ունեն տարբեր առնչություններ, ուսանողների վերապատրաստում և այլն, և նախատեսում ենք, որ մարտին հիմնադրամի ներկայացուցիչները ևս կմասնակցեն այդ գիտաժողովին, և արդեն Մատենադարանում շատ ավելի առարկայական քննարկում կունենանք, մեր համագործակցության քարտեզագրումը կիրականացնենք։ Մատենադարանի ռազմավարական կարևոր կետերից է հավաքչական առաքելությունը։ Այս քայլը մեծ խնդիր է լուծում՝ իմանալ աշխարհի որ պահոցում ինչ հայկական ձեռագրեր կան, ինչ բովանդակությամբ։ Վահե Դավթյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։